Այսինքն հիմա քո գլխում իր հարանցումը։ Բայց դու ասում ես բայց որ քո պայմանները ես թել ադրես։ Պարզվում է ես այսքան տարի սխալ եմ ապրել սուտ կյանքով։ Թե դու ապրել ես տենց ոնց որ հարկն է եղել, ոնց որ ճիշտ է եղել։ Ես հայ եմ։ Ես հայ եմ նամ։ Դու թուրք ես։ Չէ, ես այսքան ժամանակ մտածել եմ, որ թուրք եմ ու ասել եմ, որ թուրք եմ, որովհետև մերս է թուրք ու որ մի քիչ էլ Դանիելին հակառակվեմ, բայց պարզվում է, որ Դանիելը ճիշտ էր ու ես հայ եմ։ Ամենամաքուր ու ամենահսկական հայն ես դու։ Ինչքան ատելություն կա քո մեջ դեպի հայը, մամ։ Իմ ատելությունն արդարացված է։ Դու մամ, ուրեմն այնքան շատ ես ատում հային, որ նախընտրում ես թուրք ներկայանալ, հա։ Հա, պատկերացնում ես, թե ինչքան է հային սխոցել, որ նախընտրում եմ թուրք ներկայանալ, քան հայ տոր ու դավաճան հայ։ Նայում եմ քեզ, ոնց որ դիմացս մայրս է նստած, բայց պարզվում այսքան տարի ես քեզ չեմ ճանաչել, մամ, ու քո մասին ոչինչ չեմ իմացել։ Պետք էլ չի, որ իմանաս։ Չեղավ, մամ, պետք է իմանամ, ու հենց հիմա կիմանաս, բայց ոչ հիմա։ Հիմա պատմիր ինձ քո մասին, մամ, հենց հիմա։ Մամ, ես հայ եմ, հայ, այ, կրոտոնը, ես հայ եմ։ Սա չես տենում։ Նիկա ջան, մայրդ չի, Լիլիթնա, մորաքույրդ։ Դու Բերտան չես, բայց ահա որ նման ես, ոնց որ նույն ջրի կաթիլը։ Ես քույրն եմ, Բերտայի, երկվորյակ քույրը։ Երկվորյակ։ Կներես, որ ես անգամ օգնության չհասա։ Ինքը քեզ Աստված ածնում էր, իսկ ես ոսը խապարեցի, չհասա։ Մի ասա տենց։ Չէ, սենց բան չի կարա լինի։ Կարող ենք շարունակել։ Ես հիմա ինչ եմ ասելու, ինչ պատասխան եմ տալու, ոնց եմ սրատակից դուրս գալու։ Զիքո է արքայություն և զորություն և փառք, հավիտենիցս հավիտենիս ամեն։ Դայակ նա,
Տիկին, ես չգիտեմ ոնց ասեմ, բայց արագ ասա։ Ինչ ա եղել։ Սոս երեխեն։ Ինչ երեխեն։ Երեխեն։ Սոս երեխուն։ Ուզեցիր, ենքան արունը սխմեցիր, գնացի փախցրի, ինքից շուտ փախցրի, հանցանք գործեցի, հիմա ոնց ենք ապրելու, մտածել ես? Այդ որ երեխուն թողեցիր, հրաժարվեցիր, այդ հանցանք չէր, քեզ վատ չէիր զգում, հիմա քո դարդն ես։ Իրանք այդ երեխուն մեզ չեն տա, որովհետև այդ մարդիկ չեն հանձնվի, իրանց երեխուն մեզ չեն տա։ Ինքը մեր երեխեն ա, մեր, ես եմ իրան 9 ամիս կրծքից տակ մեծացրել, հետո ինչ որ քո պատճառով հրաժարվեցի երեխուքս։ Իրանք մեզ կփնտրեն, որտեղ պիտի ապրենք, որ չգտնեն։ Տար հորը տուն, գյուղի տունա, կապնենք մի ժամանակ, միջով տեսնենք ինչ ա լինում։ Նորից դու։ Պապ, նյարդերդ չկայքայս, այս անգամ ես կինը հասկացավ, որ այստեղ անելիք չունի։ Ունի։ Որդուդ մոտ էի, բանդից եմ գալիս։ Երևի պիտի ասեր մեր որդու։ Չէ, ես միայն աղջիկ ունեմ, մի աղջիկ, իսկ որդուս ես վաղուց եմ կորցրել, երբ դեռ նա երեխա էր։ Ես ինչ ես խոսում, Գրիշ։ Ես տղուս կորցրեց, երբ դու նրա ձեռքը բռնած տարար ինձանից, դու կոպես նրան անվորակ, անմարդկային մեկին սարքեցիր, ես նույնիսկ ամաչում եմ, որ նրա երակներում իմ արյունն ա հոսում։ Իմ արտուրը լավն ա։ Քո համար միգուցե լավն ա, բայց իմ համար խայտառակություն ա, աղջկաս համար խայտառակություն ա։ Մենք նրա պատճառով ամեն ինչ կորցրեցինք, թե նյութապես, թե բարոյապես։ Դու քո երախուց երես ես դարձնում։ Դու մեր որդու մեջ սպանեցիր մարդուն, գնա գտե այդ մարդուն, վերականգնի, բայց իմ ընտանիքից հեռու, ես ոչ ուզում եմ քեզ ճանաչեմ, ոչ էլ քո որդուն։ Մելանի։ Ասա իմ սիրելի հորաքույր, դու երբ պիտի վերջապես հավաքվես? Երևի մի բան ինչ ասեցիր, կամ ես մի բան սխալ հասկացա։ Չէ, դու ամեն ինչ շատ լավ լսեցիր ու շատ լավ հասկացար։ Երբ ես քեզ կարգի հրավիրելու։ Ես ինձ շատ լավ եմ պահում ու իմ չափն էլ լավ գիտեմ։ Դու քեզ մեղավոր չես զգում, դու քո պահվածքի մեջ վատ բան չես տեսնում, ու դա ամենավատն է։ Հորքուր, բայց ինչ եք բոլորով տրամադրվել իմ դեմ։ Աղջիկ, ես երեկ չեմ ծնվել, ու ես շատ լավ տեսնում եմ, դու ոնց ես Դանիելի շուրջ պտտվում, ու ոնց ես ամեն ինչ անում, որ ես տան մեջ բոլորին խառնես իրար։ Ես իմ եղբոր խաթեր քեզ պաշտպանեցի, արդարացրեցի, բայց այլևս տեղ չկա, դու այս տանը մնալ չես կարող։ Հորքուր, ես չեմ պատրաստվում ինքնախաբեությամբ զբաղվել, դու չես կարող մեր տանը մնալ, Մելանի։ Դու ինձ դուրս ես շպրտում։ Ես քեզ ժամանակ եմ տալիս, կամ դու ուղվում ես, կամ էլ այս տանից գնում ես։ Ես սխալ բան չեմ արել, որ մի հատ էլ ուղվեմ, իմ միակ սխալը ուղղակի ինքնաբերաբար ծնվել։ Ինչ ես խոսում։ Ես քեզ ընդունում եմ իմ մոր նման, ու հա, ես սիրահարվել եմ Դանիելին, ու իմ սիրահարվածությունից ելնելով ես կարող եմ չմտածված քայլեր անել, բայց ես դրանց համար ներողություն եմ խնդրում։ Աղջիկ, Դանիելը քո քրոջ նշանածն է։ Հա, ու դա հասկանալով ես անընդհատ փորձում եմ Դանիելին իմ ուղեղից հանել։ Դու շատ վտանգ
ձեր պապին։ Քույրդ որ չմեռներ, պապին կմեռներ, այդպես էլ քեզ չտեսնելով։ Բա մենք չենք իմանա, որ քենի ունենք։ Մեծ բան չէի կորցնի։ Ես կկորցնեի, այն էլ հիմա, երբ մամաս չկա, իսկ դուք մամայի շատ եք նման։ Ինձ հետ դու քով մի խոսիր, ես քո մորաքույրն եմ, մենք շատ հարազատ ենք։ Կներեք, բայց այս կինը չպիտի գար։ Ինչի՞։ Որովհետև ամեն անգամ իրան տեսնելուց բերթային ենք հիշելու ու շոկ ստանանք։ Իսկ ինձ թվում է, որ ինքը կարող ենք մենք այնասիրի վիճակից դուրս հանել։ Միկային ես պետք է այս վիճակից դուրս հանեի, բայց ինքը երեսաթեք է ինձանից։ Մի մեղադրի, դեպրեսիա է մտա, շուտով կանցնի, էլ կկախոտի։ Ինձ շատ գոհ էի Բերթայից, մի հատ է քուլն եկել, ես ինչի եկել։ Մակար վերջացում, քրոշ տաղումը, չեր կարա չգար։ Ես ոչինչ, որ 25 տարի ամուսնացած եմ եղել ու չեմ իմացել, որ քենի ունենք։ Հավ։ Տեսնում եմ, քրոջս մահը ձեզ տապալել է։ Եթե անկեղծ, ձեր հայտնվել ավելի հիշարժան բաներ, քան դեռ կարողանում եք կատակել, արդեն լավ է։ Կյանքս այդպիսին, դժբախտություն ու երջանկությունը, դացնուց իծաղը քույր եղբայրները և քայլում են միշտ կողքի։ Ես կուզեի գալ ձեր տուն և տեսնել ինչպես է ապրել քույրս, եթե դեմ չեք։ Մեր տանդերները բաց են։ Լավ չի գալի ես ամեն ինչից։ Էլ մի մակար, նորմալ ամեն ինչ։ Ես կարա նորմալ լինի։ Կգաս ինձ հետ Բերտայի տուն եմ ուզում գնալ, թե ավելի ուշ ուրիշ տեղ հանդիպենք։ Կգա, ոնց չի գա, ես ուզում եմ ինձ մորս հարազատներով շրջապատեմ։ Ես ձեր տան հետ գործ չունեմ, դու առավել ևս։ Որ ուրիշի տան մեջ օտար մարդու առաջ դուր բացի։ Միատ ուրիշին մեղադրելու փոխարեն կարող է քեզ մեղադրեիր։ Ես ինչ իմանայի, որ դա անուղեղի մեկն է, ինձ ասեցին փորձառու դայակա։ Ես դա չեմ ասում, ճիշտ կլիներ, որ մնայիր տանը ու երեխու տիրություն անեիր։ Սոս ինչ ես խոսում, Բերտանի մանկության ընկերուհին էր, չգնայի։ Ծնուն չեմ գնացել, թաղում եմ գնացել։ Դե ուրեմն ուրիշին մի մեղադրի։ Դու ընտրեցիր այդ ճանապարհը ու երեխուդ նվիրեցիր իրա ծնողների։ Երեխու ծնողները մենք ենք ու մյուս անգամ չկրկնես նույն բանը։ Ինչի ես ցածր խոսում, բարձր գոռա, թող աշխարհն իմանա իրականությունը։ Փոխանակ օգնես ինձ, ավելի ես տանջում։ Պակաս ցավել ես չեմ ապրում։ Ինչ չէիր ասա ընկերուհուդ քնոջ մասին, հա՞։ Չէի մտածում, որ քո համար կարևոր է։ Սել չհասկացա, ինչի էր ուզում գալ։ Որովհետև ես իմ սխանները ընդունեմ, գիտեմ, ոչ թե տատիկիս պես կարճացեմ իր սկզբունքներից։ Բարի օր։ Բարև։ Հարսս եկել է ինձ հիվանդատես։ Ո՞նց ես։ Երևի լավ։
Ես քեզ շատ-շատ շնորհակալ եմ։ Ինչու՞։ Մարդկային մոտեցման ու ճիշտ պահվածքի։ Հային վայել պահվածքի։ Դու ավելի քան հայ ես, քան այն տականքները, ովքեր որ ուզում էին աղջիկների պատվի հետ խաղալ։ Հա, նախպերս։ Ասում է, չէ, ուշ թե շուտ ընդունելու ես քո հայ լինելը։ Աբել կներես ինձ։ Ես քո հասցեին շատ վատ խոսքեր եմ ասել, բայց պետք չի։ Ես արեցի այն, ինչ ճիշտ համարեցի։ Յուրաքանչյուր մարդ նման ձևով էր վարվելու։ Ես քեզանից անձամբ շնորհակալ եմ շատ, որովհետև դու ցույց տվեցիր քո իսկական մարդ տեսակը։ Հե, ախպերս էս ռոթերովա, եթե վերջացրիր ասելիքդ գնանք։ Ահա, գնացեք, ես էլ մի քիչ հանգստանամ։ Ես իմ երեխուն քեզ էի վստահել, հեսա պատուհանից դուրս կշպրտեմ, ո՞ր է երեխեն։ Ես երեխու հետ էի, դուրը թակեցին, բացեցի։ Իսկ ինչ համար ես դուր բացում, դու ստեղ դուր բացելու համար ես։ Հանգիստ, դու հասկանում ես, որ ես իմ երեխուն քեզ էի վստահել, հիմա եկել կանգնել ես առաջս, ասում ես երեխը չկա։ Հանգիստ, դուրը բացեցիր, հետո մի տղամարդ ներխուժեց, հարվածեց ինձ, հետո երբ ուշքի եկա, երեխան չկար։ Չէ, հանգիստ խոսում ա։ Ինչ ձևի էր այդ տղամարդը։ Նիհար, բոյով։ Հա, հետո պատուհանից որ նայեցի, մեքենան հասցրեցի տեսնեմ։ Պատուհանից նայելու փոխարեն վազեի իր հետևներից։ Լավ, ես գիտեմ ով ա։ Մերսեդեսը մեքենան։ Հա։ Ես այն անգամ համարները ֆիքսել եմ։ Հիմա կես անգեմ քաղմաս ու քաղաքի որ մասում լինի դրան թող կանգնացնեն։ Եթե երեխես չգտնվեց, դու ինձ ձեռի չես պրծնի։ Գնա մի կանգնի ստեղ։ Ես կարող եմ տանը պտտվել, տեսնել։ Հայ, հարկե։ Դե եթե ուզում եք նայել, նայեք։ Ես ուղղակի ուզում եմ տեսնել, որտեղ է ապրել քույրս։ Եվ ում հետ։ Դա արդեն տեսա։ Եթե դեռ սիրտ ունեք տունը տեսնելու, խնդրեմ համեցեք, Միքայելն էլ թող որպես գիդ ուղեցի ձեզ։ Մորով եք, Բերտան ձեզ այդպես չէր ներկայացնում։ Իսկ դուք առիթ ունեք անձամբ ճշտելու և տեսնելու։ Գնանք մամայի սենյակ։ Հասկանում եմ ինձ, հետաքրքիր օրեր են սպասվում, աննակնկալներով լեցուն, շատ գոհ էի Բերտայից, հիմա էլ քույրն է եկել, ոչ քան իրար նման, դիմացի մեկը, ես էլ կանցնում։ Շատ չէ, մի քանի րոպե։ Ես ուրախ եմ, որ մորը քույր ունեմ, այն մորս այսքան նման։ Ամեն ապրած արցունք ու ցավ, ամեն նվաստացում իր գինն է ունենալու։
Մակար Միխայելովի համար։ Լավ, վաղը կզբաղենք դրանով, անպայման։ Որտեղ թողեց իր նորա թուխ մորաքրոջդ։ Կարաս քեզ մի քիչ զուսպ պահես։ Սրանից էլ զուսպ, այդ մորաքույրը տան զուսպ, եկել չի եկել պտտվեմ տան մեջ, տեսան որտեղ ապրել, ինչ արել, որ սենյակում, ինձ թվում է բրոկեր այս մորաքույրդ, դենաս մեր տուն ինչքան կգնահատի։ Բերտա ջան, աղջիկ ջան, այդքան տարի հետո ինչի եկար, Ազիզ ջան, մտար իմ կյանքը, հաշտվեցի հետդ, հոգու խորքում ուրախացա, որ մեհնության մեզ չեմ մեռնի, հետո թողիր ինձ, գնացիր, այդքան ջահել ու արդեն հողի տակ, հենքուրդ էլ քեզ մենակ տեսքով անման, նա իրա որպես անխիղճ ու անջիգերա, չի կավել հետս շատ մի իրան պետք էի։ Նարեկ, ես քո կարիքը շատ եմ զգում, առանց քեզ շատ անպաշտպան եմ մնացել։ Եկել եմ քեզնից ներողություն խնդրեմ, ես ինձ մեղավոր եմ զգում քո առաջ, կներես ինձ, հա, եթե հայրենիքը քեզ ինձնից չտաներ, երևի հիմա մենք մեր առաջնեկին կսպասեինք, բայց երկուսիս ճակատագիրն էլ շատ վատ գրվեց, ես ինձ մեղավոր եմ զգում քո առաջ, կներես, որ քո սիրած աղջիկը պատիվ այսօր թուրք տղա պաշտպանեց, իսկ դու ինձնից գնացիր թուրքի կրակոցից, աղաչում եմ, կներես։ Իմ յարից լուրը չեն բերում, լուրը չեն բերում, լուրը չեն չեմ ուզում, որ մենակ գնաս, ուզում եմ ես էլ հետդ գամ։ Նատա, սոս, ինչ հայաղել։ Քուրս, ցավը տանեմ, Նատային տիրություն անա, ես պիտի գնամ։ Հա, բայց ինչ հայաղել։ Երախուն գողացել են։ Ոնց գողացել են երախուն։ Աստված չի ուզում, որ ես մայր լինեմ, չի ուզում, որ ես ինձ մայր զգամ։ Ես չգիտեմ ինչ ա եղել, բայց նատ Աստված ողորմած է, նատ։ Սի, ես Նատայի պահով։ Հա, դու հանգիստեղի, դու գնաս, Սոս, գնա, հանգիստեղի։ Պատմի տեսնեմ իմ ուժեղ աղջիկ, պատմի տեսնեմ։
մեր երեխուն վերադարձրել են։ Փոխանակ ամեն բան անես իր համար լավ լինի, ասում ես ձենը կտրի։ Ներվային անում եմ հա արդեն։ Երեխս սողաց է, դրա համար է լացում։ Ստեղ ոչ մի պայման չկա, ոնց ենք ստեղ ապրելու։ Յա։ Էդ այն ժամանակ չէ իր մտածում, որ տեղ չունենք թաքնվելու, որ ինձ ուղարկում է իր երեխու հետևից։ Որովհետև էս ամեն ինչ իմ համար ոչինչ է, կարևոր երեխես իմ հետ է, ես կպայքարեմ, չես ուզում քեզ նեղություն տաս, հիմա քո համար հանգիստ ապրի։ Ինչ կա? Ասացին, որ շենքում ես, մտա որ խոսենք։ Խնդիր կա? Հա։ Կարծես թե կա։ Հղի թե երեխայի հետ կապ ունի։ Քեզ հետ է կապված։ Անահիտի հայրն էր եկել։ Ու ինչ էր ուզում։ Բորբոքված խոսում էր, բավականին բորբոքված էր։ Երկար սպասելուց դժգոհելուց հետո հեռացավ, բայց քեզ տեսնելու մտքից չհրաժարված, հեռացավ։ Լավ։ Ես դուրս եմ գալիս։ Քեզ ինչ հա թվում։ Ինչ էր ուզում քեզ հետ խոսել։ Իրեն հարցնեիր։ Աղջկա մահը ընկալում է, բայց թորան մահը ոչ։ Դանիել։ Ինչ է եղել, Մելանի։ Հիմա միայն դու կարող ես ինձ օգնել։ Ուղղակի մի քիչ շտապում էի։ Կներես։ Կարող ես գնել, չխանգարեմ։ Չէ, չէ, ասա տենամ ինչ է եղել։ Ինձ հոր քուրիստանը չեն սիրում ու երազում են, որ ինձանից ազատվեն։ Մելանի, տարօրինակ բաներ ես ասում, ես տեսել եմ, թե ոնց են այդ տանը քեզ ընդունում։ Այդ միայն ցուցադրական է ու իրանք ամոթից ելնելով են ինձ այդ տանը պահում։ Լավ, ես ինչ կարող եմ անել։ Դու շատ խելացի ես ու կարող ես ինչ-որ մի բան մտածել, մանավանդ որ Նարենը ինձ տրամադրում իմ ընտանիքի դեմ։ Իսկ դու կարող ես, չէ, փոխել Նարեի վերաբերմունքը։ Երկու ինձ շատ հարազատ մարդիկ կանգնած լուծում։ Դու լայստեղ ես։ Այսինքն։ Իմանալով քեզ ես գիտեի, թե դու արդեն գնացել ես։ Ես ասեցի, որ մի քիչ ուշ կգամ քեզ մոտ։ Ես քեզ չեմ հավատում։ Դու ոչ միայն ինձ չես հավատում, նաև չես սիրում։ Այո։ Քրոջդ ավելի շատ էի սիրում։ Ասեմ ինչի։ Գիտեմ։ Որովհետև ես հորս եմ նման։ Հիմա որ քրոջ չկա, ի՞նչ ես պատրաստվում անես։ Մնալ Հայաստանում։ Որինչ անես։ Որ քեզ տեր կանգնեմ։ Իսկ ավելի լուրջ ես ուզում եմ իմանալ, թե ում ձեռքով է քույրս սպանվել, թե քեզ արդեն դա չի հետաքրքրում։ Գործ չունես։ Եթե դու վախենում ես, ես չէ։ Գիտես, հորս եմ նման։ Իմանալով քեզ, ես գիտեմ, դու ինչ կարող ես անել։ Դու մի վախեցիր, թող վախեցողը վախենա։ Ես չեմ գնա Հայաստանից, մինչև չիմանամ, թե ով է սպանել Բերտային և չպատժեմ։ Նորմալ չէ գրկախառնվեցիք։ Դուք շարունակում եք պնդել, որ չեք սպանել Բերտա Մարգարյանին։ Իսկ դուք ինչ եք ակնկալում, որ ես պատասխանեմ։ Մահացածի ամուսինը պնդում է, որ դուք եք սպանել նրա կնոջը։ Ճիշտ է։ Կարար ինքը իրան նման բան թույլ տար։ Այսինքն, այսինքն գեներալը շատ էլ ճիշտ ասում։ Ես սպանեցի Բերտային։
Այս աշունը քո վերջին աշունն էր։ Այս աշունը դաժան աշուն էր։ Աշուն, որը քեզ համար դարձավ մայրամուտ։ Աշուն, որը հուշում է վերջի մասին։ Ու վերջ կլինի ամեն ինչին։ Նոր բան է պետք, նոր սկիզբ, վերջ անցյալ։ Այս աշխարհին մեջ միայն երեք հոգի ինձի կհասկնային. Արամս, Խորենս, Նարեկս. Անոնց համար իմ խոսքերը զորեղ էին ու ճշմարիտ. Ահ, իմ արյու ծավակներս առանց ձեզի ես միայնակ սկամնցի, միայնակ ու շատ դժբախտ։ Տեր աստված, նորից դուք, ինչ եք անում այստեղ տիկին։ Բարև ձեզ։ Ես ձեզ հարցնում եմ, ինչ գործ ունեք այստեղ, իմ որդուշիրի մի մոտ։ Ինչպես եք տիկին ազատուհի։ Դուք կպատասխանեք իմ հարցին, ինչ գործ ունեք այստեղ, ինչու եք այցելել իմ որդուշիրի մին։ Արամը ձեր ավակ որդին էր, այո։ Այո, Արամի իմ ավակ որդին էր, բայց ես ձեզնից պատասխան եմ պահանջում, ինչ գործ ունեք այստեղ։ Երեխայի անվտանգության սպասեք, մենք ամեն ինչ տանենք։ Սպասում։ Շրջապակված եք, դուրս եկեք տանից։